սովորում ենք առաջին դպրոցում, Գեղնաձորի առաջին դպրոցում, 9-րդ դասն ավարտեցինք, գնությունից հետո եկանք ձեզեկա։ Ունենք գաղափար, անցած տարի ես մասնակցել եմ, բայց ես գաղափարը շատ ատովս գալիս, ուզում եմ նորից մասնակցեմ։ Շատ իսկապես շատ օգնում է քեմփը երեխային, ցանկացած երեխա ու մասնակցել է, ասի որ իսկապես իրեն շատ ապահովել ցանկացած եւ գիտելիքների առումով եւ ինչքան նոր ընկերներ, դրա համար հաստատ առավելությունը նորից մասնակցել է։ Ինչ գաղափար ունեք։ Գաղափարը մի հատ հավելված է, որը մի քիչ Շազամի նման է, բայց Շազամի երկերի հետ է կապված։ Իմ գաղափարը այն է, որ լինի կինոների կամ ինչ որ բլոգերների կամ վիդեոների, որոնք մարդիկ ուզում են, ասենք, վիդեոներով գտնեն, կամերան բացեն գտնեն, ու մենակ այդ չի առավելությունը, այդ հավելվածի հետ կարող նաև ցանկացած մարդ աշխատի, այսինքն մեզ օգնի ոնց որ բազան ավելացնել, ու տենց ինքը ով ինչքան ման կգա իր ավելացած բազան կամ ինչքան շատ ինքը կաշխատի, ինքը իր գումար կստանա կամ չէ։ Ու ի՞նչն է խնդիրը, որ չեք կարող մասնակցեք։ Պետք է մի հոգի մասնակցի, մի հոգի պետք է մասնակցի, որովհետև գումարը չի բավարարում, երևի շատ երեխա որ մասնակցի, դրա համար ուզում ենք շատ մասնակցել։